Արվեստում սուտն ու դավաճանությունը չհանդուրժող Դուրյանն ամեն ինչից բարձր էր դասում սերը։ Իրական արվեստագետի նպատակը կատարյալի ձգտումն է։ Թևածումների համար ծնվածը պետք է թռիչքի պաշտամունք ունենա, ասում էր մաեստրո Դուրյանը։ Նրա համար արվեստի միակ բարձրագույն աստիճանն էր արվեստը։ Երբ մաեստրո Դուրյանն էր բեմի վրա, ուրեմն տոն էր, և համերգասրահում, և ունկնդրի հոգում։ Դրա համար էլ երաժշտությամբ ներշնչված հանդիսականը դժվարությամբ էր բաժանվում նրանից, սրահը ողողելով, բրավոներով ու երկարատև ծափողություններով։